Բարի երկոս ելի հերոստատիտողներ, ավարտվեց վարչապետի հրավիրած հանրահավաքը, հանրահավաքում հնչած թեզերի եւ այլ քաղաքական խնդիրների մասին կզրուցենք փոխվարչապետ Տիգրան Ավինյանի հետ։ Բարի երկո պարոն Ավինյան, շնորհակալություն հավերժելու համար։ Այսօր մարտի 1-ի 13 տարի առաջ տեղի ունեցավ այդ ողբերգական դեպքերը մարտի 1-ի, եւ տեսեք, որն էր գլխավոր դասը, որ մենք պետք է քաղենք, որ հասարակությունը չպետք է բաժանվի, հա, որ ատելության մտնելորդ չպետք լինի, որ դավաճաններ չպետք է լինեն, հա, եւ 13 տարի հետո մենք էլի նայում ենք Հայաստանի ներքաղաքական իրավիճակը, բաժանար գծեր, անհանդուրժողականություն, դավաճանության մեջ մեղադրանքներ, կարելի ասել, որ մենք որպես պետություն եւ դուք որպես իշխանություն մարտի 1-ի դասերը մենք այդպես էլ չքաղեցինք։ Ես կարծում եմ, որ մարտի 1-ի դասերը մենք քաղել ենք որպես ժողովուրդ առաջին հերթին, եւ մարտի 1-ի պատճառը հիմնական եւ հիմնախնդիրը, որը որ բերել էր մարտի 1-ի տեղի ունեցած իրադարձություններին, շատ պարզ էր։ Այդ պատճառը այն էր, որ առհասարակ իշխանությունը օտարված էր ժողովրդից, եւ բևեռացումը հենց այդ պատճառով էր տեղի ունեցել, որովհետեւ մի խումբ անձինք, ովքեր այսօր էլ փորձում են ոչ ժողովրդավարական մեթոդներով, սենյակային պայմանավորվածությունների միջոցով վերադառնալ իշխանության, այդ ժամանակ որոշել էին, որ իրենք պետք է պահպանեն իշխանությունը, չնայած որ ընտրությունների հետ կապված լրջագույն խնդիրներ կային եւ փաստացի կեղծվել էին, ու տարիներ շարունակ էին կեղծվել։ Ես կարծում եմ, մարտի 1-ի դասերը քաղված են, եւ 2018 թվականի հեղափոխությունը այն լուծումն էր այն հիմնախնդրի, որը որ մենք ունենք։ Այսինքն 2018 թվականի հեղափոխությամբ իշխանությունը վերադարձվեց ժողովրդի, որից օտարված էր այդ իշխանությունը, եւ համոզված եմ, որ 2018 թվականի հեղափոխության իմաստը եւ այն բովանդակությունը, որ այդ հեղափոխությունը բերեց, անբեկելի է, այսինքն ետդարձ չկա այն իրավիճակին, ինչ եղել է 2018 թվականից առաջ։ Շատ լավ, բայց կարելի է մտնոլորտը։ Եթե մտնոլորտը կարա լինի, եւ որոշ խմբեր, եւ որոշ անհատներ, եւ որոշ կուսակցությունների ներկայացուցիչներ կարան հավաքվեն նմանատիպ օրակարգով, նմանատիպ հակաժողովրդավարական լոզունգներով, զինված ուժերին փորձեն ներքաշել ներքաղաքական պրոցեսների մեջ, հակասահմանադրական կոչեր հնչեցնեն, բայց ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը շատ իմաստուն է այդ առումով, եւ չգիտեմ, այդ նույն ներկայացուցիչները ընդդիմության, այսպես կոչված, իրենք իրենց հարց չեն տալիս, ինչի իրենց այդ հավաքները այնուամենայնիվ են արդյունքը չեն տալիս, ինչի ժողովուրդը չի ընկալում իրենց, չի միանում իրենց պայքարին, չնայած որ այսօրվա իշխանություններին շատ եւ շատ հարցերում կարելի է մեղադրել։ Կարծում եմ, այս հարցի պատասխանը նույնպես պարզ է, որովհետեւ այստեղ ընտրությունը ժողովրդավարական համակարգի եւ ոչ ժողովրդավարական համակարգի, այսինքն ես չեմ կարծում, որ իմաստուն որևէ ժողովուրդ կուզենա վերադառնալ այնպիսի իրավիճակի, երբ իրենից օտարված է իշխանությունը եւ ինքը ընտրությունների միջոցով իր ասելիքը չի կարող ասել։ Հիմա մենք լավն ենք, վատն ենք, ինչպիսինն ենք, դա արդեն տարբեր քաղաքական գնահատականների հարց է, բայց մեր պարագայում, մեր այսպես ասած հիմնական, մենք եկել ենք իշխանության մեկ հիմնական խնդրով, եւ այդ խնդիրը կարծում եմ 2018 թվականին լուծել ենք, դա ժողովրդավարական հիմքերի ստեղծումն է։ Դրանից ետդարձի ճանապարհ կարծում եմ չկա, եւ ժողովուրդը այնքան իմաստուն է, որ այդ ետդարձի ճանապարհով չգնա։ Կլինեն հետագայում քննադատություններ մեր նկատմամբ քաղաքական մակարդակում, մենք կզիջենք մեր տեղը ընտրությունների միջոցով միգուցե այլ ուժերի, բայց քանի դեռ դրսում դիսկուրսը այդ դավաճան, գիտեք, ստահակ
բան այս կատեգորիաներում է եւ չկա քաղաքական բովանդակություն։ Չեն ասում ժողովուրդը, գիտեք, ժողովուրդ ջան, SSS խնդիրները կան իրականում։ Դրանք խորքային խնդիրներ են։ Այ SSS տեղերում այս իշխանությունը սխալվել է եւ պետք է արտահերտ ընտրություններ։ Այդ արտահերտ ընտրություններին մենք էլ կմասնակցենք, խնդրում ենք ձեր քվեն տվեք մեզ։ Ոչ, իրանք ինչ են ասում, ասում են։ Ասում են դուք կեղծեք։ Դե մենք կարծում եմ այս 25-30 տարվա պատմության ընթացքում տեսել ենք ով է կեղծում եւ ով չի կեղծում, հա։ Եկեք արձանագրենք 2018 թվականից հեղափոխությունից հետո տեղի ունեցած ընտրությունների հետ կապված համապետական որևէ կուսակցություն ընտրություններին մասնակցած եւ արտախորհրդարանական ժամանակին կամ որևէ միջազգային մարմին կասկած չի ունեցել այդ ընտրությունների թափանցիկության ժողովրդավարական լինելու հետ կապված։ Պարոն Ավինյան, բայց տեսեք, մի սիգնալ այսօր ընդդիմությունը հնչեցնում էր, ասում էր, որ իշխանությունը կոշտ վարչական ռեսուրս է օգտագործում հանրահավաքին շատ մարդ բերելու նպատակով։ Գիտեք, ես կարծում եմ շատ բաներում ընդդիմությունը փորձում է իր վրա հասկանալ, թե օրինակ ինքը ինչպես կգործեր, ինչպես էր գործում նախկինում, հա։ Եվ այդ մեղադրանքները եւ նույնականացումը իրանց կողմից մեզ իրենց հետ բխում է նրանց աշխարհայացից, նրանց ընկալումներից, նրանց լեզվամտածողությունից, որովհետեւ նրանք այդպես են պատկերացնում։ Այսինքն չի եղել վարչական ռեսուրս։ Պետրոս, ես ուզում եմ հասկանալ ինչ է նշանակում վարչական ռեսուրսի օգտագործումը։ Չգիտեմ, այդ զանգը տեսել եք թե չէ, որ մարտպետրանից զանգում են ինչ-որ կրթահամալիր եւ ասում են մարտ բերեք։ Ես զանգը չեմ տեսել, բայց ես վստահ գիտեմ, որ որևէ մեկը այս հավաքին չմասնակցելու համար չի կարա որևէ պատժի ենթարկվի, ինչը նախկինում միանշանակ արկա էր։ Այսինքն, ինչ է նշանակում, եթե իրազեկում է տեղի ունեցել մարդկանց, որ կա հանրահավաք, սրա էտա իրազեկումն է համարվում վարչական ռեսուրսի օգտագործում, կարծում եմ դա տենց միանշանակ բան չի, պնդում չի կարելի անել, որ դա վարչական ռեսուրսի օգտագործումը։ Վարչական ռեսուրսի օգտագործումը, ենթադրում եմ, դա պարտադրանքն է մարդկանց, որպեսզի մարդիկ պարտադիր գնան ինչ-որ միտեղ, պարտադիր ինչ-որ մի քայլ անեն, բայց չեմ կարծում, որ որևէ մեկը այսօր հանրապետության հրապարակում կանգնած մարդկանցից նման հայտարարություն կարող է անել կամ նման սպառնալիք է ստացել, որ այ ես թե գիտես, եթե չգնաս, այ սենց կլինի կամ այ սենց կլինի։ Պարոն Ավինյան, ընդդիմություն ասում է, տեսեք ինչ վիճակ է երկիրը, հենա պարտություն եւ այլն այդ տեսանք անցանք, բայց ըստ էության պետական կառավարումն արդեն վտանգի տակ, գլխավոր շտաբը պահանջում է կառավարության հրաժարականը, գիտությունների ազգային ակադեմիան խոսում է այդ մասին, եկեղեցին, համայնքապետեր եւ քաղաքապետեր, այսինքն ճգնաժամը ոչ միայն քաղաքական դաշտում, այլ եւ պետական մակարդակի հասել այդ ճգնաժամը։ Եվ ասում են այն կառավարությունը, որի օրոք այս վիճակն է ստեղծվել, պետք է հեռանա։ Ես Պետրոս, կասեմ, որ ձեր բոլոր նշած մարմիններից կա մի մարմին, որը որ նման հայտարարություն ուղակի սահմանադրությամբ իրավունք չունի անել։ Գլխավոր շտաբը եւ զինվորական ղեկավարությունը արել են մի շատ խնդրահարույց հայտարարություն, որը ուղիղ հակասում է սահմանադրությանը եւ սահմանադրության 14-րդ հոդվածի 2-րդ կետի համաձայն առհասարակ բանակը եւ քաղաքականությունը տարանջատվում են եւ բանակը չի մտնում քաղաքականության դաշտ։ Կարծում եմ ընդհանուր առմամբ ես կոնկրետ այս մի հատվածի վրա կուզենայի շեշտադրումը դնել եւ կանադառնամ նաեւ մնացած ինստիտուտների կողմից, այսպես ասած, հայտարարություններին, որովհետեւ այստեղ խնդիր կա։ Ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ Գենշտաբի պետը շատ խոհեմ մարդ է։ Եվ ես չեմ կարծում, որ նա չի գիտակցում, որ վտանգավոր դաշտ ենք մտել։ Եվ ես համոզված եմ, որ այս խնդրի հանգուցալուծումը մենք շուտով կտեսնենք, ինչպես նաև համոզված եմ, որ հենց նույն Օնիկ Գասպարյանը կցանկանա խաղաղ հանգուցալուծում այս իրավիճակի։ Ես
Կրկին ուզում եմ շեշտել, որ այս հայտարարությունը անթույլատրելի է։ Եվ այս հայտարարությունից պարզ է, որ նաև Գենշտաբն է պնդում, որ որևէ գործողություն չի հետևելու, բայց նույնիսկ այս դաշտում հայտնվելը արդեն մի վտանգավոր բանի մասին է խոսում։ Մնացած ինստիտուտների մասով կարծում եմ բոլոր հայտարարությունները եւ բոլոր անձինք, ովքեր որ այս կամ այն չափով ունեն դժգոհություն կառավարությունից եւ իրենց իրավունքն է արտահայտել այդ դժգոհությունը, ես կարծում եմ դա ունի մեկ լուծման տարբերակ, որի մասին մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք նախկին։ Դա արտահերթ ընտրություններն են։ Այսինքն, եթե կա ներքաղաքական ճգնաժը, եթե կա ներքաղաքական, որովհետեւ գիտեք, ինձ թվում է նույնիսկ այդ մարմիններում շատերի մոտ, ովքեր որ դեռ նախկին ժամանակներից աշխատել են, այդ մտածողության մեջ այդ փոփոխությունը, որ ամեն դեպքում պետք է վերադառնալ ժողովրդավարական մեխանիզմին եւ հարցնել ժողովրդից. Լավ, ժողովուրդ ջան, ով եք ուզում, որ լինի կառավարություն, ում եք ընտրում դուք ազգային ժողովում որպես պատգամավորներ, այդ մտածողությունը տենց հենց վերջնական չի նստել մարդկանց մոտ։ 2018 թվականը 3 տարի առաջ էր, տենց ոնց որ լավ չենք ֆիքսել, էլի, որ իշխանության փոփոխության համար գոյություն ունի մի համանդրական հիմնարար մեխանիզմ։ Այդ համանդրական մեխանիզմն է, որ մենք առաջարկում ենք կիրառել։ Որն է խնդիրը որևէ մարմնի համար, երբ որ առաջարկում են ընտրությունների միջոցով նորից որոշել, թե ով պետք է լինի այս երկրում իշխանություն։ Որն է խնդիրը այդ մարմինների համար։ Ես մինչ օրս չեմ կարողացել հասկանալ դա, որովհետև եթե այս կամ այն քաղաքական ուժը համարում է, որ ինքը ունի աջակցություն ժողովրդի, ինքը պետք է կողմ լինի, արտահերթ այդ իր նկատմամբ վստահությունը արձանագրի ազգային ժողովում, արձանագրի մանդատների քանակով, ստանա վարչապետ ընտրելու հնարավորություն եւ այլն եւ այլն։ Բայց եթե այդ չի իրավիճակը, այդ դեպքում արդեն նոր այս նմանատիպ պրոցեսները կարող են գեներացվել։ Հրահավաքին վարչապետը հայտարարեց, որ Օրնիկ Գասպարյանին եւ մնացածին դրթել է Սերժ Սարգսյանը։ Ա Օրնիկ Գասպարյանը երբեք նրանց թիմից չի եղել եւ ձեր նշանակած գլխավոր շտաբի պետն է։ Եվ եթե Սերժ Սարգսյանը, դե ոնց է դրթել, հաստատ զենքով չի դրթել, չէ՞, խոսացել է։ Դուք էլ գնայք եւ խոսայք այդ մարդկանց հետ, պարոն Ավինյան։ Նույնիսկ հայտարարությունից հետո ի՞նչն էր խանգարում, որ դուք գնայք եւ նստեք, եւ գլխավոր շտաբը, այսպես Հայաստանի շարքային մարմին չի, մեր բանակի գլուխն է, նստեք եւ խոսայք, ասեք, եղբայր, ինչի՞ց եք դժգոհ, ասեք ձերը, մենք ասենք մերը, եւ խոսանք եւ հայտարարի գանք։ Այդ ո՞նց է Սերժ Սարգսյանը կարացել է գնա խոսա համուզի, իսկ դուք չեք խոսել։ Եվ դուրս է գալիս, որ էլի այսօր այդ հանրահավաքը մերժիր Սերժին հանրահավաք է, որ Սերժ Սարգսյանը էլի գնացել այն շուտ բան արել։ Ես համոզված եմ, որ մենք կգանք հայտարարի ընդհանուր եւ այս ստեղծված իրավիճակը կհանգուցալուծվի, եւ ընդհանուր առմամբ ուզում եմ ասել, որքանով որ դա խնդրահարույց է, այն հայտարարությունը, որը տեղի ունեցել, այնուամենայնիվ կարծում եմ հանգուցալուծումներն էլ արդեն մոտ են եւ պարզ են։ Մոտ են, այո։ Բայց այսպես ասեմ, ամեն մարդ իր տեղում իրավունք ունի կայացնել իր որոշումը, եւ պարոն Գասպարյանը կայացրել է իր որոշումը համապատասխան պրոցես նախաձեռնելով եւ այդ հայտարարությունը անելով, չնայած որ կրկնում եմ, այդ հայտարարությունը բացարձակապես մեր համանդրությունից չի բխում։ Բայց ես կարծում եմ, որ այնուամենայնիվ, քանի որ մենք ունենք այն իրավիճակը, ինչ ունենք, եւ ունենք ընդհանրապես մեկ հայտարարություն, եւ ես հուսով եմ եւ համոզված եմ, որ այլ ավելի խորացնել հնարավոր չի լինի այս առանց այն էլ բարդ իրավիճակը, մենք կգտնենք լուծումները, միասին կգտնենք, եւ ընդհանուր առմամբ արդեն կանցնենք ներքաղաքական խնդիրների քննարկմանը, եւ կարծում եմ արչապետի այսօրվա հայտարարությունը կապված եւ արտահերթ խորհրդարանական ընտրությունների հետ,
եւ պոտենցիալ կիսանախագահական համակարգին վերադառնալու հետ, նրանք այն բովանդակությունն են, որը պետք է քննարկել իրականում եւ փորձել դրանց շուրջ լուծումներ գտնել, որովհետեւ տեսեք Պետրոս, մեր այդ անվերջանալի այդ ստահակ դավաճան, չգիտեմ, հերոս խոսակցություն, ինքը այդ բարերը արժե զրկվել են արդեն։ Հիմա դավաճան, որ ասում ենք ինչ որ մեկին, ասենք այն նույն անկալումը չկա սուր, որ այ մարդը դավաճան, այդ մի հատ այսպես բառը դարել, որ այտենց բոլոր օկտոբեր քաղաքական, հա, այսինքն ինքը այտենց անբովանդակ խոսակցությունների մեջ ենք մենք անվերջանալի, կամ հողատու, հա, դա հողատու, ասում են մարդիկ հողատու, բայց մյուս կողմից էլ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը ընդդում են, Սերժ Սարգսյանը ասում է, որ ես ուզում եի մնալ վարչապետ, որ հողերը տայ, Ռոբերտ Քոչարյանը ասում է, այդ պատերազմի 4-րդ օրը պետք էր հողերը տալ։ Հիմա որն է այդտեղ դրամաբանությունը, մի քիչ ավելի պետք է այս ամեն դե իրանք տեսական հողատու են, դու գործնական, երևի այդ է տարբերությունը։ Դե գիտեք ոնց, իրականում այնինչ տեղի ունեցել, պետք է գնահատվի մեր պատմության, գիտեմ, վերջին 25 տարիների զարգացման ամբողջ ընթացքի համատեքստում, այնինչ տեղի ունեցել պատերազմի ընթացքում, պետք է զինված ուժերի բարեփոխումների շրջանակում, որի շրջանակում գործելու է փաստահավաք խումբ, այդ փաստահավաք խմբի հավաքագրած փաստերի հիման վրա ունենանք նոր մոդել, նոր հայեցակարգ զինված ուժերի, և թույլ չտանք այն սխալները, որ թույլ ենք տվել նախկինում։ Ուզում եմ հատուկ շեշտել, որ սա բանի մասին չի, սա անձանց մեղավորությունը գտնելու և պատժելու մասին չի, սա համակարգային խնդիրները վերհանելու և համակարգային լուծումներ տալու նպատակում է։ Եվ ես կարծում եմ, որ այդ ժամանակ մենք իրապես և խորքային կկարողանանք հասկանալ, որն են եղել մեր սխալները, ոչ թե միայն վերջին 2.5 տարվա, այլ ընդհանրապես վերջին 25 տարվա, և ինչ ճանապարհով մենք պետք է գնանք ապագայում։ Պան Ավիդյան, շատ քիչ ժամանակ է անցել, երբ իշխանությունը հայտարարեց, որ արտահերթի հանրային պահանջ չկա։ Այսօր վարչապետը կրկին հայտարարեց, որ գնում ենք երկրորդ շրջանով և պետք է արտահերթ։ Ինչու՞, եթե պահանջ չկա։ Տեսեք, ընդհանուր առմամբ, քանի որ ներքաղաքական լարվածություն առկա է, պետք է ընդունել դա։ Ներքաղաքական լարվածություն առկա է և ընդհանուր առմամբ, ինչ որ ձևով վերջնական հանգուցալուծման մենք պետք է գանք։ Մենք պատրաստական ենք խոսել բոլոր ուժերի հետ, առաջին օրվանից էլ պատրաստական ենք եղել խոսել, և մենք ենք առաջարկել արտահերթ խորհրդարանական ընտրությունների օրակարգ։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունների օրակարգին մեծ արձագանք, եթե անկեղծ լինենք, չի եղել որպես այդպիսին, էլի տենց տենց մոտավորապես ասում են, այ դե եթե վարչապետը հրաժարական տա, մենք ասում ենք, փոխ համաձայնեցված իրար հետ տարբերակով ժամկետներ ֆիքսենք, հասկանանք, երբ է հարմար իրականացնել, հազար ու մի հարց կա, չլուծված խնդիրներ կան անհետ կորածների հետ կապված, գերիների հետ կապված, և այլն և այլն, այսպիսի հարցեր ունենք, պետք է խոսանք, պայմանավորվենք իրար հետ, որպիսի բոլորով գնանք այդ արտահերթ ընտրությունների։ Դա արձագանք չստացավ։ Հիմա նոր, օրինակ, Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը արդեն ոնց որ ևս մեկ քայլ մոտեցրեց ընդդիմության ներկայացուցիչներին դեպի արտահերթ ընտրություններ, և մենք այդ օրակարգը նորից վերաբացում ենք, այսինքն մեզ համար այդ օրակարգը վերջնական փակ չի եղել, մենք չենք ասել, որ արտահերթ ընտրություններ չեն լինելու, մենք ասել ենք, որ մենք առաջարկ ենք արել, և պահանջ չի եղել մյուս կողմից, հիմա երբ որ կա նորից այդ առաջարկը, մենք էլի ասում ենք, եկեք խոսենք, պայմանավորվենք, քննարկենք, մենք խնդիր չենք տեսնում արտահերթ ընտրությունների մեջ, մենք խնդիր չենք տեսնում սահմանադրական բարեփոխումների մեջ, եթե բոլորով հավաքվում ենք ու հասկանում ենք, որ ունենք համակարգային խնդիր պարլամենտական համակարգով, որևէ խնդիր չենք տեսնում այդ քննարկումները ծավալել, դնել նաև հանրաքվեի սահմանադրական բարեփոխումները։ Իսկ նախագահի կանի անցնելը այսպես նոր առաջարկ էր, այո, ինչով է դա պայմանավորված։ Մասնագիտական շրջանակներում և տարբեր իհարկե հասարակական կազմակերպություններ, տարբեր քաղաքական կուսակցություններ իրենց օրակարգում ունեցել են այս հարցը, և եթե շատ կարճ փորձեմ հիմնավորել, ընդհանուր առմամբ ասում եմ, որ մեր կուսակցական համակարգերը կայացած չեն, դա ճշմարտություն է,
Parlamentական համակարգ ունենալու համար պետք է ունենալ քիչ թե շատ կայացած կուսակցական համակարգեր։ Քանի դեռ կուսակցական համակարգերը կայացած չեն, ժողովուրդը ընտրում է անձերի եւ ոչ կուսակցական գաղափարախոսություն եւ ոչ, այսինքն հասկանալի է, որ անձերով պայմանավորված են ընտրությունը կատարում մարդիկ։ Հետևաբար, եթե մենք ունենք դեռևս այդ համակարգ, պետք է վերադառնալ որոշ չափով Կիսանա մի գուցե պետք է այդ քննարկումը սկսել կիսանախագահական համակարգին վերադառնալու, որը տենց միանշանակ չի, որ ամենալավ համակարգն է, եւ նաեւ միանշանակ չի, որ պարլամենտական համակարգը ամենալավն է, բայց կարծում եմ այստեղ որոշակի հիմնավորումներ կան նվազագույն այդ քննարկումը սկսելու համար։ Ելույթից լավ չհստակեցվեց, լինելու է արտահերթ իշխանության ցանկությունը, հետո հանրաքվե կիսանախագահականի, թե երկուսը իրար հետ, թե ինչպես, ոնց եք դա պատկերացնում։ Ես կարծում եմ առաջին բանը, որ պետք է տեղի ունենա, պետք է տեղի ունենան կոնսուլտացիաներ քաղաքական ուժերի հետ։ Եթե ընդհանուր առմամբ ընկալումները նույնական լինեն, որ եւ արտահերթ է պետք, եւ կիսանախագահական համակարգին անցում, կարծում եմ շատ արագ հենց այս տարվա ընթացքում երկուսը, եւ արտահերթ ընտրությունները, եւ միաժամանակ հանրաքվեն հնարավոր է անցկացնել։ Եթե մենք հանգենք նրան, որ այնուամենայնիվ մեզ համանդրական բարեփոխումներ պետք չեն լինելու, խնդրեմ, արտահերթի օրակարգը մենք կրկին բացենք, առանց որևէ նախապայմանի քննարկել արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամկետները։ Եթե դա կհանգուցալուծի մեր ներքաղաքական խնդիրները։ Այդ ասում ենք կոնսուլտացիաներ, ո՞նց եք դուք դա պատկերացնում, պարոն Ավինյան։ Ո՞նց եք պատկերացնում կոնսուլտացիան 17-ի հետ, պարլամենտական ուժերի մեջ, ով պետք է քայլ անի, ով պետք է գնա, դա ո՞նց եք պատկերացնում։ Ես համոզված եմ, որ դա մենք պետք է նախաձեռնենք, առաջինը հենց, որովհետև մեր կողմից առաջարկը հնչեցվել, մենք էլ պետք է նախաձեռնենք այդ քննարկումները։ Այդ քննարկումների արդյունքում արդեն պարզ կլինի պատկերը ինչ է։ Եվ եթե մենք ունենանք նվազագույնը խորհրդարանական ուժերի հանգուցալուծման, որոշակի հանգուցալուծման գնալու ընդհանուր մոտեցումներ, որ եւ ասում եմ, մենք բավականին չունենք երկու հարցում էլ, այսինքն քննարկելի է, եւ արտահերտն է քննարկելի, եւ համանդրական փոփոխություններն են քննարկելի, մենք արդեն կսկսենք գործընթաց միասնական ջանքերով, անպայմանորեն կհանդիպենք նաև արտախորհրդարանական ուժերի հետ, կլսենք նաև իրենց կարծիքը, եթե այդ կարծիքը կպարունակի որևէ բովանդակություն բացի դատարկ կոչերից։ Եվ վերջին հարցը, Վանեցյանը հայտարարեց, որ կարող է գեյներին բերել, եթե ինքը իշխանության մաս կազմի, ինչու՞ չեք առաջարկում իրան իշխանության մաս կազմել, չէ՞ որ գեյների վերադարձ արժի դրան։ Ես անպայմանորեն պարոն Վանեցյանին կհրավիրեմ եւ կփորձեմ հասկանալ, թե ինչպես է պատկերացնում այդ գործընթացը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեր հյուրը փոխվարչապետ Տիգրան Ավինյանն էր, մենք կշարունակենք հետևել գործընթացներին, ցտեսություն։